ջահել, թարմ, հարուստ, դուք պետք է մեռնեք։ Չու, դու դիմացի ասեցի։ Ինչ եմ ես կարճակնված այդ ուսենց։ Բար դու մորս ատում ես։ Հասկացար։ Գիտես ինչ անեցիր այդ փաստաբան։ Գնա, չգաս։ Ինչու եք ինձ մեղադրում։ Ինձ լավ տեղը դրեցիր։ Հետո ոնց եք ապրում։ Ձեզ կուչ ինչ անցնում։ Բայց չթողնես ես աղջկան։ Փաստորեն, փաստաբանը խաղամոլ է։